Pare olacak. Kare var Pinecan. Lave şut mi yatar? Yes, çember pare verir. Basma mi yanan? Mi yanan? Ere bu memla. Ha, normal ere bulma. İmmodel Sen avuz. nasılsın? Ha, normal esmen. Bak kere çıkayız. Sonra kalem olacağını duyayım pes. Apresar Pare polorin otter Pinecan. niyatselenmek. Bana men artan açıklara pare bolorin. Pare ces, tatevna kere pare ces. Tevine Tatlı. tatevim yanım en artan açıklara tohum yanan. Önce duhama karşı çoğuz. Çe, herak Ընթացքում որ հարցեր գրեն, չգիտեմ, կոմոդ երևում է հարցերը։ Վստահ եմ, որ Հա, վստահ եմ ռիմանակ։ հիանալի գետերում ասում, հա, երևում է։ Ընթացքում հարցերին էլ ուշադրություն կդարձնենք։ Երևի մինչև միանան, նորից բարևում եմ բոլորին, ողջունում եմ բոլորին։ Ուզում եմ ձեզ ներկայացնել այսօր իմ Instagram-յան հյուրն է իմ շատ սիրելի տնորեն Արփինե Հակոբյանը։ Ի դեպ ասեմ արդեն հաստատված տնորեն, որի համար շատ ուրախ եմ։ Շատ սպասված հյուր է Արփինեն իմ համար եւ ուզում եմ, որ իմ Instagram-յան եւ Facebook-յան հետեւորդները լսեն Արփինեի շուրթերից իր հաջողությունների մասին։ Շատ հաճելի Արփինե ջան, որ չմերժեցիր ու միացարին եթերին։ Շատ ուրախ եմ դրա համար ու վստահ եմ մեր եթերը շատ լավ եթերա լինելու ու ստացվածա լինելու բոլորի համար։ Ու մեծ Շնորհակալ եմ, որ հաճելի է հյուր գտնվել ինձ քեզ մոտ եթերում։ Շնորհակալ եմ։ նույնպես հաճելի Արթնե ջան, սկսենք երևի, թե սպասենք միանան։ Միանան ընթացքում, որ ջան։ Լավ, ընթացքում կաշխատեմ նաև կարդալ հարցեր աղջիկների ու կասեմ կպատասխանես, եթե կան ինչ-որ հարցեր։ Մի Առայժմս բոլորը րոպե կներեք։ Կներեք ինձ։ Ոչինչ, առայժմս բոլորը բարևում են մեզ, սրտիկներ են ուղարկում, ոգևորում են։ Եվ վստահ եմ, որ իրենց համար էլ այս եթերը շատ մեծ ինֆորմացիայի աղբյուր է լինելու։ Այո։ Արփինե ջան, առաջ է հարցը, որ կուզեմ քեզ ուղղել։ Դիվանը ինձ։ Հա, Արփինե ջան, ես միացողներին ողջունեմ, ու մինչև դու միանաս։ Տաթևի գրելա, Երևանը։ շնորհակալ ենք այս կարևոր եթերի համար։ Մենք էլ ենք Մենք շնորհակալ, էլ ենք Աթի ջան, որ միացել շնորհակալ։ եք, բարև ձեզ, ոնց եք, Հայաստան, ջերմ բարևներ Ֆրանսիայից։ Նարինե ջան։ Շատ հաճելի է, մեր աշխատանքը միջազգային է ու մեզ հետևում են տարբեր երկրներից։ Կարենք Կարող ենք սկսել, օրինակ, հիմա ինձ հիմար է։ Արփինե ջան, առաջի հարցը, որ ես ուզում եմ քեզ ուղղել, հետևյալն է։ Այ լինելով բարձրագույն ավարտ աղջիկ, ունենալով բարձրագույն կրթություն, ինչու չփնտրեցիր այնպիսի աշխատանք, որը շատերի համար երազանքի է, և շատերը երազում են ունենալ բարձրագույն կրթություն և ունենալ քո մասնակցությամբ աշխատանք և ունենալ աշխատավարձ, ինչու՞ չէ։ Իսկ ինչը դրդեց քեզ, որ դու չգնաս քո մասնակցությամբ և ընտրես հենց ցանցային բիզնեսին։ Շատ հետաքրքիր է այդ հարցի պատասխանը։ Շնորհակալ եմ ջան, հետաքրքիր հարցի համար։ Ասեմ, որ ովքեր չգիտեն, ավարտել եմ Երևանի Պետական Մանկավարժական համալսարանը, մենեջմենթ և կառավարում բաժինը։ Ասեմ, որ ավարտելուց հետո մի պահ մտածելով, որ ես փորձեմ աշխատանք գտնել այս ոլորտում, այդ աշխատանքը լինելու էր պարզապես տարին 12 ամիս նույն աշխատավարձով, որը ինձ չմոտիվացրեց ջան։ Այսինքն ես փորձեցի ընտրել այնպիսի ոլորտ, որտեղ կլիներ ինձ համար ոչ միայն ֆինանսական աճ, այլ նաև անձնային։ Շատ լավ պատասխաներ։ Կուզեի մի փոքրել կապված այդ հարցի հետ, խոսեիր հենց քո մասնագիտությունից, եթե դու աշխատեիր հենց քո մասնագիտությամբ, ինչ ես կարծում, ինչ ձեռքբերումներ կունենայիր այդ մասնագիտության ոլորտում, քո մասնագիտությամբ աշխատելով։
Ճիշտ ասած, ինչպես ասեցի, եթե ես աշխատեի մասնագիտությամբ, ես պետք է տարին 12 ամիս աշխատեի մշտապես նույն աշխատավարձով, որը ինձ չմոտիվացրեց, այսինքն ես չի ունենալու ոչ մի ձեռքբերում։ Պարզապես ստաբիլ աշխատավարձ էի ունենալու եւ այդ իսկ պատճառով այդ ոլորտը ինձ այնքան էլ չգրավեց եւ չմոտիվացրեց։ Բայց գիտես չէ, այսօր մեծամասնության կարծիքով ունենալ մասնագիտություն, ունենալ բարձրագույն կրթություն եւ ունենալ աշխատանք, նույնիսկ ցածր աշխատավարձով մարդկանց դա բավարարում է եւ մի բան էլ իրենք իրենց շատ ոգևորված ու դավելացնում ունեն տվյալ աշխատանքը եւ աշխատում են, թեկուզ համաձայն են աշխատելու 40-ից 50 տարի նույն ոլորտում, նույն աշխատավարձով, առանց ինչ-որ աճի ու առանց ինչ-որ հեռանկարների։ Եվ մարդկանց դա բավարարում է։ Իսկ ցանցային բիզնեսը, դու 2 տարի է արդեն գտնվում ես ցանցային բիզնեսի այս ոլորտում։ Ինչ տվեց քեզ, ինչ փոխվեց քո կյանքում ցանցային բիզնեսի մեջ մտնելուց հետո։ Նախ ասեմ, Օլ ջան, մինչև քո հարցին անդրադառնալը, ուզում եմ պատմել, որ ես տարբեր բիզնես գաղափարներ եմ ուսումնասիրել 2019 թվականի ձմռան ամիսներին, եւ ուսումնասիրելով տարբեր բիզնես գաղափարներ, ես հասկացա, որ բոլորն էլ ֆինանսական ներդրում են պահանջում, այսինքն ավանդական բիզնեսի ոլորտում, եւ դա շատ ռիսկային էր ինձ համար, ֆինանսական ներդրումներ կատարել, ավելորդ լարվածություն եւ այլն, բայց քանի որ մենք գտնվում ենք 21-րդ դարում, փորձեցի ավելի երկար ուսումնասիրել, փնտրել եւ գտնել ինձ համար ավելի հարմար ոլորտ, որը ինձ կտար ոչ միայն ֆինանսական եւ անձնային աճ, այլ նաեւ ես ունենայի ազատ գրաֆիկ, աշխատանքային ազատ գրաֆիկ։ Այս վայդրությամբ ես ունեմ իմ այս ընտրած ոլորտում աշխատանքային ազատ գրաֆիկ, այսինքն եթե ես օրվա ընթացքում առավոտյան կամ կեսօրին զբաղված եմ լինում, նախ եւ առաջ ոչ ոքից թույլտվություն չեմ վերցնում, իհարկե դու մեր շատ սիրելի ավակ տնօրենն ես, Օլ ջան, ես շնորհակալ եմ քեզ այս ամենի համար, ինչ որ ունեմ, բայց ասեմ, որ դու իմ գործընկերն ես, այսինքն ոչ թե տնորենը, ղեկավարը, ումից ես պետք է թույլտվություն վերցնեմ ինչ որ տեղ գնալու համար։ Այսինքն այդ նույն հնարավորությունը ընձեռված է մեր թիմում մեզ հետ համագործակցողներից յուրաքանչյուրի համար։ Այսինքն ես ազատ եմ, իմ աշխատանքային գրաֆիկը ազատ է, ազատ գրաֆիկով։ Եվ եթե ես առավոտյան կամ կեսօրին զբաղված եմ լինում, ես կարող եմ պարզապես երեկոյան ժամերին լրացնել։ Այսինքն եթե ես ընտրեի ավանդական բիզնեսի գաղափարը կամ ընտրեի մանկավարժի որպես աշխատանք, մանկավարժի ոլորտում ցանկացած կրթական օջախում, ես չէի ունենալու այդ ամենը, այսինքն ես չէի ունենալու ազատ գրաֆիկ, ես չէի ունենալու ֆինանսական աճ, այսինքն գուցե այսպես ասած ավանդական բիզնեսում ունենայի աճ, բայց շատ ռիսկային էր դինելու ինձ համար դա, այսինքն ես պետք է մեծ ներդրումներ կատարեի, ավելի շատ լարվեի, լարվածություն լիներ ինձ համար, իսկ այս ոլորտում ինձ բացարձակապես ոչ մի լարվածություն չի սպառնում, այսինքն ոչ մի ռիսկ չի սպառնում։ Երբ որ դու ինքդ ինձ բացատրեցիր այս բիզնեսի գաղափարի մասին, ճիշտ ասած շատ հեքիաթային էր թվում, եւ քանի որ այս պայքարությամբ նաեւ շատ շատ կա ֆինանսական բուրգեր, դրանք ապօրինի կառույցներ են, եւ քանի որ դու պատմում էիր բարձր եկամուտների մասին, ինձ մի բան թվում էր, դա ուղղակի խաբեություն կարող է լինել, բայց նաեւ գիտակցում էի, եթե խաբեություն լիներ, ֆինանսական բուրգ լիներ, այդքան երկար տարիների կյանք չէր ունենա ընկերությունը։ Այսինքն դա ինձ ստիպում էր, որպեսզի ես մի բան ավելի երկար մտածեի, քան ինչ որ գործողություն կկատարեի, որովհետև եթե չգիտեն, շատ-շատերը մեր հետևորդներից ասեմ, որ ֆինանսական բուրգերը ապօրինի կառույցներ են, որոնք ունենում են շատ կարճ կյանք, եթե կմանրամասնես, Օլ ջան, ինչ որ ավելի ինֆորմացիայի մասին, հաճելի կլինի, ցտում եմ մեր հետևորդների համար։ Շատ շնորհակալ եմ Արքնե ջան նախջան խոսքերի համար, ու շնորհակալ եմ շատ լայնածավալ պատասխանի համար։
Այո, կմանրամասնեմ, որովհետև իրոք շատ-շատերն են խառնում ֆինանսական բուրգը ցանցային բիզնեսի հետ, շատ-շատերի մոտ կա այդ կարծատիպը, որ սա ցանցային յուրաքանչյուր ցանցային բիզնես բուրգ է, ու հաստատ այսօր, եթե դու նորեկ ես ու աշխատում ես, դու ուղղակի օգուտ ես տալիս քո վերևում գտնվող նաստավնիկին, եւ բացի քո վերևի նաստավնիկից դու միայն աշխատելու ես վերևում գտնվողների համար, այսպիսի կարծատիպ կա մարդկանց մեջ։ Բայց ասեմ, որ դա շատ սխալ կարծիք է ցանցային բիզնեսի մեր ոլորտի վերաբերյալ, որովհետև այն ցանցային բիզնեսը, այն ընկերությունը, որը զբաղվում է ցանցային բիզնեսով եւ շրջանառում է ապրանքաշրջանառություն, չի կարող լինել բուրգ։ Բուրգերը հիմնականում լինում են գումարային ներդրումներով։ Մարդիկ գումարներ են ներդրումներ կատարում եւ հետո իրենց խոստանում են այդ գումարներից ավելի բարձր տոկոսներ։ Եվ մարդիկ ակնկալում են, որ մի ժամանակ անց պիտի բարձր տոկոսներ ստանան։ Հնարավոր է 1-2 անգամ նույնիսկ ստանան, բայց երբ որ արդեն կառույցը մատնվում է եւ արդեն դատապարտում են բոլորին, այդ կառույցի ղեկավարներին եւ մասնակիցներին, փլուզվում է։ Եվ բոլորը, եթե այսօր դու նորեկ ես ու ներդրում ես կատարել այդ ոլորտում, դու կորցնում ես քո գումարները։ Շատ շուտ ի հայտ է գալիս, կարճ կյանք է ունենում հիմնականում բուրգերը, կարող է 1-2-3 տարվա, չգիտեմ, բայց հայտնաբերվելու դեպքում անպայման բոլորը պատասխանատվության են ենթարկվում։ Իսկ վաղը ընկերությունը արդեն շատերին հայտնի, որ արդեն 25 տարվա կյանք ունի եւ 25 տարվա մեջ միայն զարգացման է գնում եւ կանք չի առնում։ Միայն գնում է զարգացման եւ անընդհատ փնտրում է նոր ինչ որ թրենդային ինչ որ նորություններ, որպեսզի ինքը գնա առաջ ու քայլի ժամանակի հետ զուգընթաց։ Չի կանգ առնում։ Հենց դա է մեզ օգնում ավելի հեշտ զարգանալ ու ավելի հեշտ կառուցել մեր թիմը, որովհետեւ եթե մի ընկերություն տալիս է քեզ այդքան հնարավորություն, որ դու կարողանաս քո ցանցը կառուցել, ինձ թվում է միայն օգտվել է այդ նման հնարավորություններից։ Ճիշտ ասած, սկզբնական շրջանում, շնորհակալ եմ Օլի ջան հետաքրքիր պատասխանի համար, սկզբնական շրջանում, որ դու ասում էիր, այդ դու կարող ես ազատ գրաֆիկով այստեղ ըստ մարքեթինգ պլանի աճել եւ այլն, նախ եւ առաջ ասեմ, որ ինձ բերեց այս բիզնես ապրանքատեսականին։ Այսինքն սկզբնական շրջանում ինձ հետաքրքրեց ապրանքատեսականի, որի շնորհիվ ես եկա եւ քեզ հետ ծանոթացա, ու արդեն ապրանքատեսականից օգտվելու ընթացքում ես ասեմ երևի թե մոտ 6 ամսվա ընթացքում ապրանքատեսականին ճանաչելուց հետո նոր դու ինձ ներկայացրեցիր մարքեթինգ պլանի մասին մանրամասներ, հնարավորությունների, որը ինձ պարզապես հեքիաթ էր թվում, որ ասում էր, այ դու կարող ես ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում զարգացնել քո բիզնեսը, այլ նաև այն կարող ես դուրս բերել միջազգային շուկա։ Եվ բարձր եկամուտներից էիր խոսում, ինչը ինձ համար պարզապես ռեալ չէր թվում։ Բայց ժամանակի ընթացքում փորձեցի իհարկե ժամանակ դրամադրել եւ ուսումնասիրել ոլորտը, քանի որ այն ինչ որ երկար ժամանակ փնտրել էի, կարծես թե գտել էի արդեն այդ ոլորտը, որտեղ ես կարող էի ազատ գրաֆիկով աշխատանք ունենալ ֆինանսական աճ, ունենալ անձնային աճ, անընդհատ ուսումնասիրելով եւ գիտելիքը զարգացնելով։ Փորձեցի եւ շատ շնորհակալ եմ այսօր Օլյա ջան քեզանից, որ ինձ համբերատար բացատրեցի, իմ առարկությունների դեմ կարողացար ինչու ոչ նաեւ աշխատել կասկածների շուրջ, իհարկե։ Եվ այսօր ունեմ շատ լավ հետաքրքիր աշխատանք, եւ ինչպես որ բացատրվել ասվել էր սկզբնական շրջանում, կարողացա նաեւ դուրս բերել իմ բիզնեսը երկրի սահմաններից դուրս։ Ես այսօր աշխատում եմ կպատասխանես ոչ միայն Հայաստանում բնակվողների հետ, այլ նաեւ աշխատում եմ Եվրոպայում, մի շարք եվրոպական երկրներում բնակվող հայուհիների եւ ոչ միայն հայուհիների հետ։ Այսինքն այսօր ունենք զարգացում Գերմանիայում, Ֆրանսիայում, ԱՄՆ-ում եւ եվրոպական մի շարք այլ երկրներում համագործակցում ենք նաեւ ազգությամբ պոլշացիների, գերմանացիների հետ եւ ինչու ոչ նաեւ ընթացքում կարող են լինել այլ ազգեր։ Բայց իհարկե ինձ համար ամենակարևորը, որ այս հրաշալի աշխատանքում աճ գրանցեն, շատ կարևոր է մեր հայուհիները, հիմնականում ովքեր բնակվում են Հայաստանի Հանրապետությունում։ Այնպես որ
Եթե կլինեն ցանկացողներ, մենք անպայման կմանրամասնենք, կաշխատենք սիրով ձեզ հետ, կօգնենք, որպեսզի դուք նույնպես ունենաք աճ եւ պետական աշխատանք տանից, առանց ներդրումների, առանց ռիսկերի, այսինքն չեմ կարող համարել, որ սա ներդրում է, եթե դու ապրանքատեսականից օգտվում ես, ընկերության հրաշալի ակցիաներից օգտվում ես, դա չի կարող լինել ներդրում ֆինանսական։ Այսինքն տարբեր խանութներից այդպես թե այնպես մենք օգտվում ենք, եւ ես չեմ համարում, որ ես տարբեր խանութներից օգտվելիս այդ խանութներում ներդրում կատարեցի։ Բայց ասեմ, որ այստեղ ուղղակի ներդնում ես քո էներգիան, քո ժամանակը, եւ օգնում ես շատ ու շատ նորեկների քեզպես աճ ունենալ, զարգանալ եւ ունենալ աշխատանք տանից պետական գրանցումով, եւ ասեմ, որ պետական հարկերը պարտաճանաչ մենք վճարում ենք եւ շատ ուրախ ենք դրան։ Եվ մենք եւ ընկերությունը։ Այո։ Քինե ջան, Տաթևը հարց ա ուղել։ Ուզում ես մի հատ պատասխանի Տաթևի հարցին, որ ես շարունակեմ։ Արփինե ջան, ես շատ եմ ցանկանում, որպեսզի բոլորը լսեն եւ տեղեկացված լինեն, թե ինչպես է աշխատում այս բիզնեսը եւ ինչի համար է Fabrilic ընկերությունը բարձադրում, ինչպես է դա կատարվում։ Այո, շնորհակալ եմ Տաթև ջան այդ հարցի համար։ Ասեմ, որ Fabrilic ընկերությունը հիմնականում, եթե ըստ մարքեթինգ պլանի ես համագործակցում, բարձադրում է միջնորդավճարի համար։ Այսինքն, եթե դու ընկերությունում գրանցված ես եւ ինքդ օգտվում ես, դու կարող ես հրավիրել քեզպես մարդկանց, ովքեր սիրում են, ում հետաքրքիր է ընկերության ապրանքատեսականին, դա ապրանքատեսականի եւ թե մարքեթինգ պլանը, ըստ որի բոլորն են կարող են համագործակցել։ Եվ դրա համար ընկերությունը մեզ վճարում է միջնորդավճար։ Այսինքն, ես ստիպված չեմ ինչ որ մեկին ապրանք վճարել, գումար վերցնել, չգիտեմ, շատ, այսպես ասած, սպառվածություն ունենալ այդ ապրանքը տանել, վերելու հետ կապված եւ վաճառելու հետ ամենի դեպքում կազմակերպում։ Մենք ունենք հսկայական թիմ, այսինքն բացի մեզանից աշխատում են շատ մենեջերներ, առաքիչներ աշխարհի տարբեր երկրներում, ովքեր իրականացնում են այն։ Մենք պարզապես խորհրդատուներն ենք, ովքեր խորհրդատվություն են տալիս նոր սկսնակներին, թե մարքեթինգ պլանով համագործակցողներին եւ թե գնորդներին, թե վաճառք կատարողներին, դրանք տարբեր բաներ են ընկերությունում։ Ճիշտն ասած, չգիտեմ, մենք այս երկրի ընթացքում կանդրադառնանք թե ոչ ընկերության համագործակցության տարբերակների մասին, բայց ամեն դեպքում կունենանք եթերներ, որտեղ ավելի մանրամասն կներկայացվի այս ամենը։ Այսինքն մեր ընկերությունը մեր ճիշտ խորհրդատվության համար մեզ վճարում է եւ հիմնականում մենք վարձատրվում ենք մեր ստեղծած շրջանառության դիմաց։ Ստեղծում ենք շրջանառություն աշխարհի տարբեր երկրներում, 46 երկրներում ունենք հնարավորություն մեր խանութից գնորդներ ունենալու եւ վարձատրվում ենք մեր ստեղծած շրջանառության դիմաց։ Արփինե ջան, այսպեսի մի, հա, ճիշտ ասած, մի համեմատություն էի ուզում կատարել իմ մասնագիտությամբ, եթե ես աշխատեի ու հիմա ինչ որ ունեմ, տեսնում եմ։ Եթե ենթադրենք, կներեք, ես մանկավարժ աշխատեի եւ պարզապես կրթելով սաներին ունենայի այդպիսի աշխատանք, պարզապես կրթեի եւ աշակերտները ավարտեի եւ ստանային գիտելիքները ինձանից, նրանք հեռանալու էին պարզապես, եւ նույնիսկ կարող եմ ես կյանքի ընթացքում նրանց այլևս չտեսնեմ, բայց այստեղ, այս ոլորտում, եթե մենք ունենում ենք նորեկներ, օգնում ենք ուսուցում ստանան, այսինքն ասեմ, որ մենք ունենք հատուկ ուսուցում նորեկների համար, դիզերների եւ փոխտնօրենների, տնօրենների համար, այսինքն դրանք տարբեր փուլերով են իրականացվում։ Եթե ես ունեմ, ենթադրենք, նորեկներ, այդ նորեկներին սովորեցնում եմ այն ամենի մասին, ինչ որ ես գիտեմ, ինչ որ ես անում եմ, ժամանակի ընթացքում նրանք իհարկե առանձնանում են ինձանից իրենց գիտելիքների, հարցերի առումով, այսինքն լավ տիրապետում են ամեն ինչին եւ այլն, ես այդտեղից տեսեք ինչպիսի հետաքրքիր շահույթ եմ ստանում, այսինքն ես ունենում եմ пассив եկամուտ, եթե մարդիկ ցանկանում են ինձպես աճ գրանցել, ունենալ աշխատանք ըստ մարքեթինգ պլանի, տնորեն եւ ավելին ձգտելով, ես ունենում եմ пассив եկամուտներ, ինչը ինձ թույլ չի տալիս ունենալ պարզապես մանկավարժի արկավիճակում գտնվելով, այսինքն
դրա համար ինձ այնքան էլ չի մոտիվացնում այն ոլորտը, որտեղ որ ես կարող եի աշխատել, բայց չեմ աշխատում։ Այսինքն Արփինե ջան, եթե դու լինեիր մանկավարժ եւ աշխատեիր այդ ոլորտում, թոշակի տարիքում դուրս էիր մնալու աշխատանքից ու մնալու էիր ուղակի այն թոշակի հույսին, այսպես ասած, որը պիտի ստանայիր թոշակի անցնելուց հետո։ Բայց այստեղ դու չունես այդ խնդիրը, դու չունես այդ վախերը, որ դու թոշակի տարիքում մնալու ես առանց աշխատանք եւ քեզ փոխարինող է լինելու անպայման, որովհետեւ միշտ փոխարինողներ կան։ Այստեղ դու ստեղծում ես այնպիսի մի ցանց, որը ինչքան որ քո ուժերը բավարարի, քո առողջությունը բավարարի, դու կարող ես ղեկավարել, զարգացնել եւ հանձնել հետագայում քո ժառանգորդներին, ով կցանկանա շարունակել քո բիզնեսը, պատրաստի ցանցը դու փոխանցում ես արդեն քո ժառանգորդներին։ Այսինքն դու ճունես այդ խնդիրը, որ մնաս ուղակի թոշակին սпасելով կամ թոշակի հույսին։ Շատ ցածր թոշակի Աննան հարց ա ուղել, ասում ա, որ Օլյա ջան, խնդրում եմ մեկ անգամ նորից բացատրիր, ինչով ա տարբերվում առևտուրը բիզնեսից, որ մարդիկ տարբերեն, որովհետև շատերը խառնում են այս բիզնեսը առևտրի հետ։ Ես համամիտ եմ Աննայի հետ, շնորհակալ եմ Աննա ջան ճիշտ հարցի համար։ Իրոք շատ շատերը խառնում են այս բիզնեսը առևտրի հետ, երբ որ մարդուն բիզնես ես ներկայացնում, անմիջապես ասում ա, ես առևտուր չեմ կարողանալ։ Բայց իմ շատ սիրելի հետևորդներ, ովքեր այժմ լսում են կամ հետագայում կլսեն այս եթերը, անպայման իմացեք, որ առևտուրը ոչ մի նշանակություն չունի այդ բիզնեսի մեջ։ Այստեղ մենք ուղղակի մեզ համար օգտվում ենք եւ ճիշտ խորհրդատվությունով ստեղծում ենք ցանցեր, զարգացնում ենք ցանցեր, ովքեր մեր նման օգտվում են իրանց համար։ Ոչ թե մենք այդ մարդկանց վրա ապրանք ենք վաճառում։ Ես այսօր այստեղից Գերմանիա չեմ կարող ապրանք վաճառել։ Ես ուղղակի միջնորդ եմ դառնում, որ Գերմանիայում բնակվող իմ խորհրդատուն իր տան գնումները կատարի եւ նվերներ ստանա եւ նաեւ ինչու՞ չէ եկամուտ ստանա։ Այսինքն ես ուղղակի այդ մարդուն տալիս եմ ճիշտ խորհրդատվություն։ Ես չեմ վաճառում իր վրա ապրանքատեսականի, ոչ էլ մեծամորում գտնվող ինչ որ չգիտեմ իմ գրասենյակում ես վաճառքով չեմ զբաղվում։ Ես ուղղակի օգտվում եմ իմ տան համար եւ այդ նույն խորհրդատվությունը տալիս եմ արդեն իմ թիմի յուրաքանչյուր անդամին։ Իսկ ոլորտում կան մարդիկ, ովքեր զբաղվում են վաճառքով, դա չի բացառվում։ Հնարավորություն տալիս է ընկերությունը վաճառքով զբաղվելու։ Այսինքն կատալոգի արտոնյալ գներով պատվերը ապրանքը վերցնելու եւ կատալոգի գնով վաճառելու։ Այդ դրա հետ են հիմնականում մարդիկ խառնում, բայց դա լրիվ ուրիշ բան է։ Մարդը կարող է 10 տարի 20 տարի զբաղվել վաճառքով, ապրանքը վերցնել եւ վաճառել կատալոգային արժեքով, բայց ինքը չի ունենա ոչ մի հեռանկար, չի ունենա ոչ մի բիզնես, չի ունենա ոչ մի ժառանգություն թողելու ինչ որ բիզնես, որ թողի իր երեխաներին։ Ինչքան, այսինքն վաճառքը ուղղակի ժամանակավոր բնույթ է կրում այս պահի համար։ Մենք կարողանում ենք ուղղակի գումար աշխատել, մենք չէ, ով զբաղվում է վաճառքով։ Ուղղակի գումար ենք աշխատում այս պահի դրությամբ։ Բայց բիզնեսով զբաղվողները, ես, Արփինե եւ մյուս մեր լիդերները, մենք կուտակային աշխատանք ենք կատարում, կաթիլ առ կաթիլ ստեղծում ենք ցանց, որը ապագայում եւ մեզ է շատ եկամուտ բերելու եւ մեր ժառանգներին։ Տաթևը նորից հարց ա գրել։ Շնորհակալ եմ Արփինե ջան, հենց այդ խորհրդատվությունը շատ սիրում եմ, քանի որ մասնագիտությամբ դեղագործ եմ եւ այսօր շատ շնորհակալ եմ, որ քո ճիշտ խորհրդատվությամբ մուտ գործեցի ցանցային բիզնես։ Ուրախ եմ, Տաթև ջան, շատ ուրախ եմ։ Ռիման, ես պատուսներում։ Ռիման էլ է հարց գրե, Արփին ջան, կասես ինչ ազդեցություն են ունեցել COVID-ը եւ պատերազմը քո բիզնեսի վրա, Favorlik ընկերությունում։ Ռիման առաջ ընկավ ինձանից, ես այդ հարցը պատրաստել էի, բայց քանի որ Ռիման տվեց, Արփին ջան, պատասխանի, ես ուզում եի, որ դու պատասխանես նաև ինչ խոչընդոտներ ես ունեցել այսքան ժամանակ, չնայած դա դրանից առաջ ուրիշ հարցեր ունեի նախատեսած, բայց ոչինչ։ Դու պատասխանի Ռիմայի հարցին, հետո կանդրադառնանք մյուս հարցերին։ Շնորհակալ եմ Ռիմա ջան հարցի համար։ Ասեմ, որ նոր էի սկսել համագործակցությունը եւ COVID-ի պատճառով մի փոքր հետաձգվեց իմ առաջընթացը, քանի որ ես ինքս նոր սկսնակ եմ, ես չեմ կարծում, որ բարձր ստատուսներում գտնվողների վրա ազդեցություն ունեցել է COVID-ը։ Ունեցել է, բայց շատ հնարի չի եղել։ Բայց քանի որ ես նոր սկսնակ էի,
Ինձ համար, չգիտեմ, ունեցավ ոչնդոտ, իսկ արդեն COVID-ի շրջանը հաղթահարելուց հետո, ընթացքում, որ ես պետք է ունենայի շատ բարձր աճ, սպասվում էր այդպիսի աճ, սկսվեց պատերազմը, և այդ իսկ պատճառով ինձ մոտ մի փոքր հետաձգվեց առաջընթացը, այսինքն ունեցավ ոչնդոտ իմ կարիերայում աշխատանքային, այսպես ասած։ Բայց այն քեզ չխանգարեց, որպեսզի դու առաջ գնաս եւ չկոտրվես։ Այո, ես սեպտեմբեր ամսվա ընթացքում պատերազմը սկսվեց եւ փետրվարին նոր ես ունեցա բարձր աճ, այսինքն դարձա փոխտնօրեն։ Հենց ես ուզում էի հարցս ուղղել հենց այդ քո ասածի վերաբերյալ։ Արփինե ջան, շատերի մոտ էսպիսի կարծիք կա, որ ես տարիներ շարունակ արդեն այս ոլորտում եմ ու շատ երկար ժամանակ է պահանջվել ինձանից, որպեսզի ես հասնեմ տնօրենի ստատուսին։ Իրականում ճիշտ են, շատ դժվար ժամանակներում եմ ես գրանցվել ու աշխատել, չեմ ունեցել այսօրվա նախագիծ, այսօրվա ուսուցումը, ինչ ունեմ այսօր եւ ունեն իմ լիդերները, ես դա չեմ ունեցել։ Երևի հենց դա է պատճառը, որ ես չեմ ունեցել այդ արագ աճը, ինչ հիմա ունես դու, եւ ուզում եմ անպայման քեզանից լսեն, որ այստեղ հնարավոր է արագ աճ, եւ այստեղ արդեն մեր օրերում, մեր ունեցածով հնարավոր է, որ մարդը գա, գրանցվի եւ ունենա արագ աճ, որովհետեւ իրանց թվում է, որ ես տարիներով եմ պայքարել այդ ստատուսի համար, իրանք չեն կարող այդքան տարի ներդնեն, որպեսզի հասնեն այդ ստատուսին։ Ուզում եմ քեզանից լսեն քո արագ աճի մասին։ Օր ջան, ինչպես ցանկացած ոլորտում, այստեղ նույնպես գիտելիքները զարգացնելու շնորհիվ ունենում ես նոր գաղափարներ եւ մշակում ես նոր ծրագրեր աշխատանքային։ Այսինքն այն, ինչ որ դու ասում ես, որ դու տարիների ընթացքում ես հասել այս հաջողությանը, հիմա կա հստակ ծրագիր մշակված մեր կողմից, որ այդ աճը կարող է լինել կրկնակի եւ երակի արագ։ Այդ իսկ պատճառով ես ունեցա շատ ավելի արագ աճ, քան 6-7 տարի առաջ են ունեցել, այսպես ասած։ Հիմա կան ժամանակակից մեթոդներ աշխատելու համար, արագ աճ գրանցելու համար։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ունենալ արագ աճ, կարող են եթերից հետո գրել մեզ։ Այսինքն, տեսեք, ես օգտվեցի ապրանքատեսականուց, 21 թվականից սկսեցի օգտվել, արդեն որ ամսին, օգոստոսին։ Դու 20 թվականի հունվարից գրանցվել ես, փետրվարի վերջից սկսվել է COVID-ը, այսինքն քո նոր է եղած ժամանակ, երբ որ դու նոր մեկնարկային ծրագիրն էիր ուսումնասիրում։ Փետրվարից սկսվել է, մարտի վերջից մենք սկսել ենք մեր նոր նախագծով աշխատելը, մարտի վերջից, արդեն որ պիտի մեր նախագծով ունենայինք մեծ արդյունք սեպտեմբերին, եղա պատերազմը, ճիշտ է, մենք հենց այդ առաջի պատերազմից առաջ ունեցանք մեր բարձր արդյունքը, բայց պատերազմը խանգարեց, որ շարունակական դա լինի, բայց դա չխանգարեց մեզ, եւ պատերազմի ժամանակահատվածում մենք մշակեցինք ուսուցում, եւ այդ ուսուցման շնորհիվ արդեն շատ կարճ ժամանակահատվածում դու դարձար տնորեն եւ հաստատեցիր։ Ասեմ, տնորեն դառնալը ավելի հեշտ է, քան տնորենի ստատուսը հաստատելը, որովհետև շատերի մոտ լինում է, ստացվում է, որ դառնում են տնորեն, բայց հաստատելը արդեն դժվար է լինում, բայց ասեմ, Արփինե ջան, քո մոտ իրոք ռեկորդային արդյունք է, իրոք տնորեն պահել եւ հաստատել միանգամից իրար վրա շատ լավ արդյունք է եւ շատ գովելի։ Ես դրա համար միշտ հպարտանում եմ քեզանով, միշտ ասում եմ եւ գովում եմ քո այդ բնավորության գիծը, որ դու չես կոտրվում, ոչ COVID-ը, ոչ պատերազմը, ոչ մի բան չկարողացավ քեզ կոտրի, ու դու միշտ առաջ նայելով գնացիր առաջ ու այսօր ապացուցեցիր բոլորին, որ իրոք կա նման հնարավորություն եւ իրոք կա արագ աճելու հնարավորություն, ուղղակի ցանկություն է պետք։ Այո, համամիտ եմ։ Աննան գրելա, Օլյա ջան, շնորհակալ եմ պատասխանի համար, կխնդրեմ պատասխանել, թե ինչ կլինի, եթե բիզնես եկած նորեկը առանց ինֆորմացիայի ու ուսուցման մարդուն բիզնես առաջարկի։ Ես պատասխանեմ, թե դու, Արփին ջան։ Այսինքն ինչ կլինի, եթե նորեկը առանց ինքը ուսուցում անցնելու, առանց ինքը բիզնեսից ինֆորմացիա ունենալու բիզնես առաջարկի իր շրջապատին։ Ես կարծում եմ, որ դա ամենասխալ քայլը կլինի իր կողմից, քանի որ
տարին ինչ ունենալով լիարժեք գիտելիքներ, չի կարող լիարժեք պատասխանել, աշխատանք տանել այդ մարդու հարցերի շուրջ, առարկությունների շուրջ, այդ իսկ պատճառով կունենան շրջապատի, այո, և բացասական կարծիքներ, քանի որ այսօր մեծամասնության մոտ սխալ կարծիք է, էլի եմ ասում, որ ֆաբրիկը ինքը առևտուր է ու չգիտեմ, մարդկանց հիմնական առարկություններն են, չէ, ես առևտուր չեմ կարող, չէ, դա իմը չէ, չէ, ես չեմ կարող, ես չգիտեմ, ես օնլայնից չեմ հասկանում, ես եւ այլն, նման առարկություններ կամ դա իրականություն չէ, դա բուրգ է եւ այլն։ Այնպես որ պիտի մեր նորեկը նախ ինքը ուսուցում անցնի, ինքը պիտի հասկանա այս բիզնեսը իրանից ինչ ա ներկայացնում, ոչ թե առևտուրը, այլ իրոք շատ լուրջ բիզնես, եւ սովորի առարկությունների հետ աշխատելը, նոր արդեն բիզնես հանդիպումներով առաջարկներ անի շրջապատի մարդկանց։ Ուլիա ջան, շնորհակալ եմ պատասխանը, այս պատասխանեցինք արդեն։ Այստեղ Տաթևը, իսկ Արփինե ջան, երբ ցաներ քաղաքական իրավիճակներ են ստեղծվում, կոնկրետ հիմա ռուսական կուրսը բավականին ցածր է, որտեղ բնակչությունը շատ է տուժվում եւ ստանում արդեն իսկ ցածր աշխատավարձ, արդյոք դա ազդում է կոնկրետ Հայաստանում բնակողների համար, թե ընդհանուր Ռուսաստանում։ Երևի Տաթևի ասածն այն է, որ հիմա թեկուզ Ռուսաստանում մարդիկ շատ ցածր աշխատավարձ են ստանում, այսօր ես էլ եմ լսել, որ շատերը չեն էլ ստացել իրանց աշխատավարձները, այսինքն դա եւս մեկ առիթ է, որ մարդը ավելի ճիշտ աշխատանք ընտրի, որովհետեւ այսօր Ռուսաստանում բոլոր տնորենները, բոլոր լիդերները, բոլոր ավակ ներողություն, բոլոր փոխտնօրեններից սկսած, արդեն մարդը վարձատրվում է բանկի միջոցով, փոխտնօրեններից սկսած բոլորը Ռուսաստանում իրենց աշխատավարձները նորմալ ստացել են, իհարկե մեր ոլորտի հետ կապված։ Ոչ մեկ չի մնացել առանց աշխատավարձ, բայց այլ ուրիշ ոլորտներում, ուրիշ հիմնարկներում աշխատավարձներ ոչ մեկ չեն ստացել։ Ոջան, ճիշտ ասած, ես Ռուսաստանին համար մի բանկ ցանկանում ասել, չգիտեմ ինչու ինձ մոտ թիմային աջ եւ արհասարակաճ Ռուսաստանի ուղղությամբ շատ չի լինում, այսինքն ես շատ չեմ համագործակցում Ռուսաստանում բնակվողների հետ, ինչը նաեւ ցավալի է, կցանկանայի որ նաեւ այնտեղից լինեին մարդիկ, ովքեր հետաքրքրված են եւ ովքեր կցանկանային կոնկրետ ինձ հետ համագործակցել։ Չգիտեմ ինչի, երևի թե հենց սկզբից ինձ Եվրոպայի գաղափարն է շատ հետաքրքրել եւ ես հարց ուղեմ, որ կպատասխանեմ։ Ես դրանով հարց ունեմ քեզ ուղղելու, բայց ուզում եմ մի հատ կարդամ աղջիկների հարցերը, որ չբարձրանա վերև, հետո բաց չթողենք, հա։ Ինձ համար երկուսն էլ ռիման է գրել, մոտիվացիայի մեծ աղբյուր է, ձեզ շատ եմ սիրում։ Մենք էլ քեզ, Ռիմա ջան, իրականում մենք էլ քեզ ենք շատ-շատ սիրում, ու ես վստահ եմ, որ մի օր դու էլ ես ունենալու մեծ հաջողություններ, ու մենք տոնելու ենք միասին։ Արդյոք Տաթևը գրել է, արդյոք այստեղ ցանցային վարձատրության վրա ազդում է եւ ցածր աշխատավարձ է ստանում։ Հայնիկատի ունի, որ հիմա թեկուս մեր ընկերությունը ռուսական է, ստանում պատերազմական իրավիճակա, Տաթևը դա նկատի ունի, որ արդյոք ազդում է մեր վրա, թե ոչ։ Ոչ, քանի որ մեզ մոտ ավելի կայուն է ռուբլի, իննով է հաշվում, պատերլիկում միշտ կայուն է եւ չի փոխվում։ Եվ ինչպես բոլորն էլ արդեն համոզվեցին, մեր ֆաբրիկ օֆիցիալ էջը հայտարարել էր, որ մենք ոչ մի խնդիր չենք ունենալու, մեր վճարումների հետ կապված, բանկերի հետ կապված, չենք ունենալու խնդիր արդ երկիր ապրանք ուղարկելու հետ կապված, այսինքն մենք անհանգստանալու ոչ մի բան չունենք։ Միակ բանը, ներես մի բան եմ ուզում, այսպես ասած, ասել մեր հետևորդներին, եթե ընտրում են ցանցային բիզնեսի համագործակցությունը, անպայման տեսեք, մենք համագործակցում ենք Paperlic ընկերության հետ, անպայման նկատի ունեցեք, որ այդ ընկերությունը ունենա գոնե 10 տարվա, այսպես ասած, գործունեություն, որպեսի ավելի ռեալ լինի, որպեսի խափանությունների մեջ չհայտնվեք, այսինքն տեսեք, իսկ Paperlic ընկերությունը այս բaragayum 1997 թվականից գործում է եւ մինչեւ օրս աճ է գրանցում ցանցային բիզնեսների շրջանում։ Եվ ընդլայնում է իր հնարավորությունները, ընդլայնվում աշխարհի մասշտաբով։ Ռիման գրելա, Աննա ջան,
Դա նույնն է, որ բժշկական ընդունված ուսանողը մի ամսից սկսի վիրահատություններ անել կամ բուժում նշանակել։ Համամիտ եմ ռիմայի հետ։ Շնորհակալ եմ պատասխանի համար, Աննան գրելա, եւ մեզ մոտ ռուբլու կուրսը չի իջել, այն Faberlic ընկերությունում հավասար է 9-ի։ Դե Արփինեն էլ դա արդեն ասեց։ Արփինե ջան, քանի աղջիկները ուրիշ հարց չեն գրել, ես ուզում եմ քեզ հարց ուղղել, այ ո՞ր երկրներում ես զարգացնում դու քո բիզնեսը։ Որ երկրներն ես ավելի շատ նախընտրում տեսնել քո ցանցում, եւ մինչեւ հարցս ուղղելը նաեւ ասեմ, որ ուզում եմ որ անպայման փաստես, որ դու ինքդ եկել ես Մեծամորի գրասենյակ եւ գրանցվել ես։ Ինչու եմ դա ասում, որովհետեւ շատերն էսպես են ասում, որ եթե ես գամ Մեծամորի գրասենյակով գրանցվեմ, ես չեմ կարող իմ բիզնեսը զարգացնել միջազգային շուկայում, որովհետեւ մարդկանց թվում է, որ Մեծամորի գրասենյակը աշխատում է միայն տարածաշրջանի համար։ Շատերի մոտ այդպեսի կարծիք կա, ասում են, մենք նստում ենք, գրանցվում ենք օնլայն, որովհետև Մեծամորի գրասենյակով մենք չենք կարող մեր բիզնեսը միջազգային շուկան զարգացնել։ Այ դու ինքդ եկել ես Մեծամորի գրասենյակ եւ գրանցվել ես, ուզում եմ այդ հարցի շուրջ քեզ լսել։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, ասեմ, որ ես ինքս գրանցվել եմ Մեծամորի գրասենյակում եւ դրանից հետո ասացի, ինչպես ասացի, բացատրվել է ինձ, որ ես կարող եմ բիզնեսը դուրս բերել երկրի շրջաններից դուրս, այսինքն սահմաններից դուրս, եւ այդ իսկ պատճառով իմ մտքին այդ պահին եկավ Գերմանիան, եւ ես կարողացա Գերմանիայում բավականին լավ աճ ունենալ։ Ես ասեմ, որ ովքեր չգիտեն, մենք այսօր մեր թիմով Գերմանիայում առաջատարներից ենք համարվում, ինչպես նաեւ Ֆրանսիայում ենք սկսել համագործակցությունը, Շվեդիայում, Անգլիայում եւ արդեն Ամերիկայում։ Ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունից նույնպես կան աղջիկներ հիմա իմ թիմում, որ շատ լավ աշխատանք են կատարում, ճիշտ ասած սկզբնական շրջանում ես կներեք ինձ, բայց ես բացառում եի Հայաստանի Հանրապետությունից մարդկանց հետ աշխատելու այդ գաղափարը, քանի որ չգիտեմ ինչի ինձ թվում էր, որ իմ աճը չի լինելու դա Հայաստանի Հանրապետությունում, քանի որ շատ են նա Faberlic-ի աշխատանքը կատարողներ այստեղ։ Իսկ Եվրոպայում երբ սկսեցի համագործակցել, գրեթե այսպես ասած ազատ էր ինձ համար այդ տարածաշրջանը, մտածում էի, որ ես կարող եմ այդ երկրների ուղղությամբ շատ ավելի կրկնակի աճ ունենալ։ Բայց ես ասեմ ձեզ, որ հետո վերանայեցի եւ իմ սխալը ուղում եմ հիմա արդեն, եւ աշխատում եմ Հայաստանի Հանրապետությունում բնակվող շատ հայիների աղջիկների հետ, ովքեր ցանկանում են աճ ունենալ այստեղ ինձ հետ համագործակցելով։ Ասեմ, որ Հայաստանի տարբեր մարզերից ունեմ շատ խելացի եւ լավ աղջիկներ, ովքեր համագործակցում են ինձ հետ։ Թեմինենա հարց գրեց, շնորհակալ եմ Արփինե ջան պատասխանի համար։ Այսինքն թող լսեն բոլորը, որ իրականում կապ չունի իրանք գրասենյակով են գրանցվում թե օնլայն, իրանք ունեն հնարավորություն զարգացնելու իրանք թիմը աշխարի 46 երկրներում։ Թեմինեն, տեսնենք ինչ ա գրեք, ուզենամ պատասխանեք, վաճառքով զբաղվող մարդը պիտի անցնի խորհրդատվության դասընթացներ։ Իհարկե, անպայման, նույնիսկ եթե նա վաճառքով է, այսպես ասած, վաստակում գումար եւ ժամանակ ծախսում, պետք է ունենա գրագետ, այսինքն խորհրդատվություն, որպեսզի դիմացինը հասկանա, թե այո, դիմացինը հասկանա, թե ինչի մասին է խոսքը, ինչի համար նա պետք է օգտագործի, ենթադրենք, մաշկի խնամքի այդ միջոցները, այս կամ այն միջոցները եւ այլն։ Այսինքն ես ավելացնեմ, որ եթե մարդը զբաղվում է վաճառքով, եթե դիմում են իրեն եւ իրենից ուզում են յուղոտ մազերի համար նախատեսված շամպուն, ինքը ունենա այնքան ինֆորմացիա, որ իր գնորդին իրոք խորուրդ տա յուղոտ մազերի համար նախատեսված շամպունը, ոչ թե խորուրդ տա այդ պահին իր մոտ եղած տեսականուց, կապ չունի կլինի յուղոտ թե չոր, ուղղակի զուտ վաճարքի համար պիտի չզբաղվի, պիտի վաճարքներ կազմակերպի շատ գրագետ ու խելացի, որպիսի գնորդը գող մնա ապրանքատեսականուց։
Օրինակ Օլջան սկզբնական շրջանում որ նոր էի փորձում, Եվրոպայում ակցիաներ դրեցին, որ ասենք ենթադրենք Գերմանիայում 100 եվրոյի գնումներ էին կատարում, վճարում էին 30, քանի որ ես ինքս արդեն ապրանքը փորձել էի, շատ հավանել էի, բայց միայն իմ կարծիքով չէր, որ ինձ մոտ կարող լիներ աճ, այսինքն այս բիզնես ոլորտում, երբ որ շատ-շատ մարդիկ օգտվեցին ու ես տեսա, որ իսկապես ապրանքը սպառվում է, այսինքն պահանջարկ ունի Հայաստանից դուրս, այն էլ Եվրոպայում, ինձ ավելի շատ այդ գաղափարը մոտիվացրեց, ինձ ավելի շատ ուժ տվեց, որ ես կարողանայի աճ ունենալ այդ երկրներում։ Ես շատ սիրեցին ապրանքը ու նույնիսկ ասեմ, որ շատ բծախնդիր կան օգտվողներ տարբեր երկրներից, որ կարդում են, ուսումնասիրում են, լավ ուսումնասիրելուց հետո նոր օգտագործում են, օգտվում են ապրանքից, եւ այդպիսի մարդիկ շատ-շատ կան մեր խմբում, այսինքն այնքան անվնաս է, էկոլոգիապես մաքուր, եւ այդ իսկ պատճառով լավ սպառվում է, մարդիկ շատ հավանում են եւ ընտրում են ընկերության ապրանքատեսականին։ Բայց այստեղ բոլորը բարևում են, սրտիկներ են ուղարկում։ Աննան գրել է, սիրելիներս, կխնդրեմ պատասխանել, ինչքան կարևոր է բիզնես եկած անձի համար ապրանքատեսականին սիրելը։ Իհարկե պետք է սիրես, պետք է նախ եւ առաջ դու ինքդ հավանես ապրանքատեսականին, որպեսզի կարողանաս այն ներկայացնել ուրիշներին, չէ՞, որ դու եթե չհավանես, քո մոտ այնքան էլ լավ չի ստացվի, կամ պարզապես ինչու խաբել մարդկանց։ Այո, դու ինքդ պիտի սիրես, որպեսզի կարողանաս ճիշտ աշխատել, բայց ես չեմ կարծում, որ Faberlic ընկերության ապրանքատեսականին չսիրել կարելի է, որովհետև ինչքան շատ տեսականուց ես օգտվում, այնքան իրոք սիրահարվում ես իր ապրանքատեսականը։ Ռիման գրելա, ինձ թվում է խելացի վաճառքով զբաղվող խորհրդատուները վաղ թե ուշ հաջողելու են նաև բիզնեսում։ Ես համաձայն եմ Ռիմայի հետ, իրոք, եթե մարդը նույնիսկ սկսում է այս գործը վաճառքով, ես համամիտ եմ Ռին ջան, իրականում ինքը սկսում է վաճառքով, բայց երբ որ ինքը ճիշտ խորհրդատվություն իր մոտ ստացվում, ու ինքը ունի շատ մեծ ինֆորմացիա ապրանքատեսականու վերաբերյալ, հետագայում իր մոտ կարող է ստացվել նաև բիզնեսը, որովհետև ամեն ինչ գալիս է հենց սկզբից ճիշտ աշխատելուց, ճիշտ խորհրդատվությունից։ Եթե իր մոտ ստացվում ապրանքը ճիշտ խորհրդան, ուրեմն իր մոտ կստացվի նաև խորհրդալ բիզնեսի հնարավորությունների մասին։ Ուղղակի մի փոքր ինչը պիտի մտածի այդ մասին։ Նաև ցանկանում ավելացնել, որ շատ ցանցային ընկերություններ կան, որ կարող ես համագործակցել, բայց քանի որ տեսականին շատ քիչ է, ես ավելի շատ վախեցա այլ ոլորտ ընտրել։ Դժվարացնում քիչ է տեսականին առաջարկելու համար, այսինքն ավելի դժվար կլինի աճը։ Իսկ ինչու ընտրել դժվար ճանապարհը, եթե կա այսքան մատչելի տարբերակ։ Եթե կա այսքան հնարավորություններ, որ մնում է միայն օգտվես, որ առանց վաճառքի դու կարողանաս ամենա իրականացնել, այսինքն պարզապես քո առօրյա գնումների հիմքի վրա, հիման վրա դու կարող ես կառուցել միջազգային հզոր բիզնես։ Արփինե ջան, իսկ հաջորդ հարցս, որ ուզում եմ քեզ ուղղել, ուզում եմ, որ դու ասես, ինչ բացի պատերազմը եւ կովիդը, եղել են ավելի լուրջ խոչընդոտներ, որ դու մտածել ես, որ այս բիզնեսը քոնը չի, դու ուզում ես թողնես կամ չշարունակես, նման բան քեզ հետ պատահել է, նման լուրջ խոչընդոտներ հանդիպել են քո ճանապարհին, որը քեզ դրթել է ետ կանգնել այս բիզնեսի հնարավորություններից։ Օջան, ճիշտ ասած, ես որոշումներ կայացնելիս շատ երկար եմ մտածում, հետո նոր ընտրում եմ այդ ոլորտը։ Այսինքն ես այնքան շատ եմ ուսումնասիրել, ինչև ընտրելը, որպեսի ընտրությունից հետո խոչընդոտներ չլինեն։ Չգիտեմ, շատ երկար եմ ուսումնասիրել, եւ այդ իսկ պատճառով ասեմ, որ այնքան շատ եմ սիրում ոլորտը, այնքան շատ եմ սիրում մեր աղջիկներին, մեր խումբը, խորհրդատուներին, որ մեծ էներգիա ուժ եմ ներդնում եւ ինձ համար հաճելի է բոլորի հետ համագործակցել։ Այդ իսկ պատճառով չեմ կարող ասել, որ ինչ-որ լուրջ խոչընդոտներ են եղել, որի պատճառով ես պետք է հրաժարվեի։ Ոչ,
Իսկ մեր նորեկներին, որ նոր են միանում մեր ոլորտին ու դեռ իրանց համար շատ վախեր կա, շատ, չգիտեմ, որ իրանք խոչընդոտների կհանդիպեն, որ դժվար է, իրանք չեն կարող, իրանց մոտ չի ստացվի, ինչ կասես մեր նորեկներին, ամենամեծ խոչընդոտ այս գործում ինչը կարող է լինել, որ նորեկներին կոտրի կամ նորեկները յետ կանեն այդ բիզնեսից։ Ես ասեմ, որ եթե չկա նպատակ, թե ինչի համար ես դու անում ես գործողություն, ինչի համար ես դու աշխատում։ Եթե պարզապես ասենք այն աշխատավարձի 100.000-ի կամ 60.000-ի համար, իհարկե չի ստացվելու այդ շատ մեծ աճ չի գրանցվելու, որովհետև եթե պարզապես 100.000-ի կամ 60.000-ի համար եք եկել այս բիզնես, ապա ասեմ, որ իզուր եք ձեր ժամանակը պատնում, եվ դրա համար կա շատ տարբեր աշխատանքներ, բազմազան, որ դուք կարող եք կատարել այս ոլորտից դուրս, բայց եթե ընտրել եք այս ոլորտը, պետք է լինի նպատակը շատ մեծ եւ պետք է անպայման էներգիաներ դնել, ժամանակներ դնել աճ ունենալու համար։ Եթե դեռ չեք կողմնորոշվել, շատ ավելի լավ կլինի կողմնորոշվեք, որպեսզի կարողանաք բարձր աճ գրանցել։ Համամիտ եմ, շնորհակալ եմ պատասխանի համար։ Ես մտածում եմ, որ այստեղ հաջողության հասնելու համար ամենակարևորը որոշում կայացնելն է ու հստակ որոշում։ Եթե մարդը նորեկը կայացրեց հստակ որոշում, որ ինքը ընտրել է իր ուղին ու գնալու է, չհաշվի չառնելով ոչ մի խոչընդոտ, ինքը կհասնի հաջողության։ Ես վստահ եմ։ Իտմենք որ նոր եի գրանցվել, ես ինձ պատկերացնում եմ, որ ես տնորեն եմ, ինձ ոչ մեկ չէր կարող հակառակը համոզել, չնայած որ ես նոր էի գրանցվել։ Ես ասում եմ, Օլյա ջան, ես տնորեն եմ, ինձ կարող ես ավելացնել այն խմբում, որտեղ որ դուք տնորեններով եք, ու ամեն օր ասում եմ, Օլյա ջան, դեռ չես ավելացնել ինձ այդ խմբում։ Այսինքն, եթե ունես հստակ որոշում ու պատկերացնում ես ու քեզ տեսնում ես դու այդ ոլորտում այդ նպատակակետին հասած, դա իրականանում է։ Ես այդպես եմ մտածում։ Այո։ Պետք է անպայման պատկերացնես ու քեզ տեսնես, ու այդ նպատակի իրականացումը դու պիտի պատկերացնես ու տեսնես, որ այն իրականանա իրական։ Պիտի հավատաս առաջինը դու ինքդ քո ուժերին եւ քո նպատակին հասնելու հնարավորությանը։ Օրինակ, Օլյա ջան, ես ասեմ, որ ովքեր բնակվում են հիմնականում եվրոպական երկրներում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե ուզում եք երկնակի եւ երակի աճ ունենալ, կարող եք դիմել մեզ, որովհետեւ մենք ունենք հստակ ծրագիր ձեզ համար։ Այդ երկրներում նաեւ աճ ունենալ, որը հեշտացնում ավելի արագ աճ ունենալը նորեկի համար։ Մարտինե ջան, այսքանն էր իմ հարցերը, մտածում եմ ինչ որ ինչ պետք է ինձ իմ հարցերի պատասխանները դու լիարժեք տվեցի, շատ շնորհակալ եմ քեզ դրա համար։ Ասեմ, որ ընդհանրապես մենք չենք պատրաստվել եթերին, ընդհանրապես ոչ մի հարց ու պատասխան մեր մեջ չի եղել մինչև եթերը, որովհետև ես մտածում եմ, եթե մենք այս ոլորտում ենք ու ամեն օր մենք մեր նորեկների հետ շփվում ենք, մենք խոսում ենք մեր օրինակներով, մեր հնարավորություններով, դժվար չի եթերին այդ հարցերին պատասխանելը, որովհետև դա մեր առօրյան է դարձել։ Ու վերջում կուզեի նաև ավելացնել բացի ֆինանսական ձեռբերումներից այս ոլորտում, որ այսօր դու տանը նստած համարվում ես պետական աշխատող, դու ստանում ես եկամուտ եւ ահագին բարձր եկամուտ, ի՞նչ ուրիշ ձեռբերումներ ունես այս բիզնեսի շնորհիվ բացի ֆինանսականը։ Ունեմ շատ ընկերներ, լավ գործընկերներ, շատ մարդկանց հետ եմ ծանոթացել, որոնց հետ շատ հաճելի է շփվելը, որովհետև մարդիկ տարբեր մասնագիտություններ ունեն իմ խմբում եւ ինձ համար շատ հաճելի է համագործակցել երաժիշտների հետ, թարգմանիչների հետ, թե համագործակցել դեղագետների հետ, ովքեր մեզ շատ են օգնում այսպես ասած այս աշխատանքից դուրս։ Շնորհակալ եմ շատ սիրելիներս, որ դուք կաք։ Ես պատրաստ եմ ինչև վերջ յուրաքանչյուրի հետ աշխատանք տանել, ինչև որ կհասնեք բարձր ստատուսների եւ եկամուտների։ Այստեղ գրել են շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք, ռիման գրելա ցնցող եթերեր։ Մենք էլ ենք շնորհակալ ձեզանից, աղջիկներ ջան, այսքան ակտիվ լինելու համար, մեզ ոգևորելու համար, այսքան ակտիվ սրտիկներ ուղարկելու եւ հարցեր գրելու համար։ Եվ ամենավերջում, եթե չունեք հարցեր,
Աննան հետաքրքիր էր, աղջիկներ ջան, ուզամ մի օր ես էլ կհամագործակցեմ։ Աննան ագրել մեր ուղակի գնորդը, Աննան, ոչ թե Լիզեր։ Աննա ջան, ուզամ, որ իրոք մի օր դու կհամագործակցես, որովհետև եթե դու կաս հետևում ես մեզ եւ շփվում ես մեր նման մարդկանց հետ, մեր նման նպատակասլաց լիդերների հետ, հաստատ մի օր քո մեջ առաջանալու է այդ զգացողությունը, որովհետեւ եթե շփվում ես երկու խելացի մարդու հետ, երրորդը դու ես դառնում, այդպեսի խոսք կա ու դա ճիշտ է։ Նաեւ որ մի օր ես վստահ եմ, որ քո մեջ արտանալու է այդ ցանկությունը, այստեղ էլի հական արագին կարողացես քո որոշումը այնքան ավելի լավ աճ ունենաս, ինչու ոչ, երիտասարդ տարիներին կհասցնես շատ լավ, այսպես ասած, ֆինանսական աճի, կհասցնես անվճար ճանապարհորդել ողջ աշխարհով ընկերության հաշվին, իմիջիայլոց ասեմ, այդպիսի հնարավորություններ նույնպես ունի ընկերությունը։ Գրել են, թե Մինենա գրել, աղջիկները գրել են, շատ շնորհակալ ենք, շատ լավ եթեր էր, Տաթևը շատ շնորհակալ եմ, Արփինե ջան, խելացի պատասխանների համար շատ սիրում եմ ձեզ, մենք էլ իրական ձեզ ենք շատ-շատ սիրում, իրոք Արփինեն ասաց, բացի ֆինանսական մեր ձեռքբերումներից, որ մենք այսօր ունենք, իրոք ես ունեմ մի թիմ, որը ինձ համար շատ թանկ է ու հարազատ, ես յուրաքանչյուրին իմ թիմում, նույնիսկ 5-10 բալանոց գնումներ կատարող գնորդին շատ սիրում եմ ու շատ հարգում եմ ու ինձ համար շատ թանկ է իմ խորհրդատուն, իր հետ շփումը եւ մեր հարաբերությունները, իրականում շատ սիրում եմ ձեզ, իրոք շատ ուրախ եմ, որ այսօր ունեմ այսպիսի թիմ, այսպիսի լիդերներ, մենք մի ընտանիք ենք եւ երևի մեր ընտանիքի անդամների հետ ավելի քիչ ենք շփվում կամ միմյանց հետ։ Վերջում, եթե աղջիկները չունեն հարցեր, Արփինե ջան, կուզենայի հարցերս եզրափակել այս հարցով։ Ինչ խորհուրդ կտայիր այն մարդկանց, ովքեր ամեն վարկյան անընդհատ Facebook-ում փնտրում են աշխատանք եւ այսպիսի տարածված կարծիք կա, այսպիսի տարածված հայտարարություններ կա, որ գրում են, մենք փնտրում ենք աշխատանք, բայց չառաջարկեք Fiverr-ի։ Ինչ կասեր այսպիսի աշխատանք փնտրողներին, վերջաբանը որպես մեր։ Այո, եթե գրում են, որ միայն Fiverr-ից չլինի, ես կասեի, որ շատ ավելի երկար ուսումնասիրեն, նոր ինչ-որ ստատուսներ գրեն Facebook-ում, այսինքն այս ոլորտի շնորհիվ ինչքան մարդիկ կան, որ հասել են իրենց երազանքներին, ունեն իրենց երազանքների աշխատանքը, չէ՞, որ եթե ինչ-որ մեկի մոտ ստացվել է, գուցե նաև ձեր մոտ ստացվի։ Եթե փնտրում եք աշխատանք եւ չեք ցանկանում, որ Fiverr-ի լինի, պետք չէ պարզապես նշել։ Այսինքն, ես կասեմ այդպիսի մարդկանց, որ նույնիսկ երազեիք, որ գտնվեիք այսպիսի ստատուսներում, որ մենք ենք։ Իրոք երազանքների աշխատանք է սա, ես համաձայն եմ քեզ հետ, շատ շնորհակալ եմ պատասխանիդ համար, ուղղակի ես էլ խորհուրդ կտամ նման մարդկանց, որ լավ մտածեն եւ իրենք փորձեն անպայման, ոչ թե ուրիշների կարծիքներով եւ ուրիշների սխալ փորձի շնորհիվ գրեն նման հայտարարություններ եւ ստատուսներ իրենց էջերում։ Իմիջիայլոց ասեմ, մեր թիմային թիմերից չէ, որ անընդհատ գրում են մարդկանց եւ պարզապես արդեն զզվացրել են, դա ոչ է, որ ընտրել են այլ թիմեր, այսինքն ովքեր նույնպես Fiverr-ի ընկերությունում են աշխատում եւ մեր հետ բացարձակապես կապ չունեն, այսինքն մենք ուսումնասիրել ենք բոլոր ժամանակակից մեթոդները մարդկանց չզզվացնելու համար, այսինքն եթե համագործակցում են, այսինքն եթե անծանոթների հետ ենք ցանկանում համագործակցել, այսպես ասած, մենք ունենք այլ ծրագրեր մշակված, որոնք նամակգրելու հետ կապված, բացարձակապես նամակգրելու հետ կապ չունեն։ Այո։ Հասմիկը գրելա, դուք հրաշք եք։ Շնորհակալ ենք, Հասմիկ ջան։ Դուք նույնպես մեր թիմի աղջիկները յուրաքանչյուրն էլ հրաշք են։ Եթե աղջիկները չունեն հարցեր, աղջիկներ ջան, եթե ունեք հարցեր, կարող եք գրել, եթե չունեք հարցեր, չենք հոգնեցնի եւ եթե ոչ, այնտեղ մի լինի կա, որ պլյուս է դրել, գուցե հետաքրքիր է ոլորտի հետ կապ։ Հա, ես էլ տեսա, կկապնվենք մենք Լիլիթի հետ, կպատասխանենք, եթե իրեն հետաքրքրող հարցեր կա։ Եթե աղջիկները չունեն հարցեր, Արփինե ջան, նորից ուզում եմ շնորհակալությունս հայտնել քեզ, շնորհակալ եմ, որ դու քո թանկ ժամանակից նվիրեցիր եւ միացար իմ եթերին, պատասխանեցիր իմ հարցերին,
Շատ խելացի եւ շատ գեղեցիկ ձևով պատասխանեցիր բոլոր հարցերին։ Շատ շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս իմ թիմում ես եւ իմ տնորենն ես։ Եվ միասին մենք դեռ շատ բարձունքների հասնելու ենք, ես վստահ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, որ ջան, շատ հաճելի էր գտնվել քեզ մոտ ծրի կարգավիճակում։ Դե աշխատելի համար բոլորիցդ անչափ շնորհակալ ենք, որ գրում եք, որ կա, որ մեզ ոգևորում եք եւ մեզ հետ եք միշտ։ Շնորհակալ ենք բոլորիցդ։ Մեծ տեսություն։ Հաջողություն։